Ազգային ժողովի խմբակցությունների ղեկավարներից ամենամեծ եկամուտն անցած տարի ունեցել է «Պատիվ ունեմ» խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին ներկայացրած 2022 թվականի գույքի եկամուտների ծախսերի և շահերի հայտարարագրի համաձայն Մամիջանյանի տարեկան եկամուտը կազմել է 15.4 միլիոն դրամ, որից ազգային ժողովից ստացած աշխատավարձը 6.4 միլիոն դրամ, լույս հիմնադրամից աշխատավարձը 9 միլիոն դրամ։ Պատգամավորը բնակարան և ավտոկայանատեղի ունի Երևանի Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում, որոնք գնել է 2021 թվականին։ Ավտոմեքենա, արժե թուղթ, թանկարժեք իրեր, փոխառություն պատգամավորը չի հայտարարագրել։ Նրա բանկային միջոցները տարեվերջին կազմել են $4,000 և 1.2 միլիոն դրամ, կանխիկը 4.5 միլիոն դրամ։ Մամիջանյանն ունի 3 վարկ, որոնց մնացորդը տարեվերջին եղել է 23.8 միլիոն դրամ, վարկերի մարմանը պատգամավորն ուղել է 3.6 միլիոն դրամ։ Հայկ Մամիջանյանը Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ է։ Նրա կինը Մարգարիտա Եսոյանը 2023 թվականին միանձնյա բնակարան է գնել Երևանում։ Անցած տարի ըստ հայտարարագրի ընդամենը 250 000 դրամով վաճառել է 2007 թվականի արտադրության մինի ավտոմեքենա։ Տարեվերջին նա բանկում ունեցել է $1.5 և 7600 դրամ, կանխիկը 0 է եղել։ Մամիջանյանի կնոջ տարեկան եկամուտը եղել է 6.2 միլիոն դրամ, որից 250 000 դրամը ավտոմեքենայի վաճառքից, 429 000 դրամ ֆինանսների նախարարությունից հիփոթեքի եկամտահարկի վերադարձն է, 192 000 դրամ շանթ ընկերությունից, 5.3 միլիոն դրամ լույս հիմնադրամից։ Եսոյանն ունի 3 վարկ, որոնց մնացորդն ընդհանուր եղել է 5 միլիոն դրամ, վարկերի մարման համար նա ծախսել է 6 միլիոն դրամ։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար անկուսակցական Սեյրան Օհանյանի տարեկան եկամուտը կազմել է 12 միլիոն դրամ, որից 5.4 միլիոնը Պաշտպանության նախարարությունից թոշակ է, 6.6 միլիոնը ազգային ժողովից ստացած աշխատավարձ է։ Կոտայքի Մրքաշեն համայնքում պատգամավորն ունի 5 հողամաս, որոնցից միայն մեկն է գնել 2021 թվականին, իսկ մյուսները ձեռք է բերել այլ եղանակով 1984 և 1991 թվականներին։ Օհանյանն այդտեղ դեռևս 1984 թվականից ունի շինություն, որը մինչ օրս կադաստրի գրանցում չի ստացել։ Անցած տարի պատգամավորն 90 օրից ավելի փաստացի բնակվել է Աջապնյակի առանձնատանը։ Սեփական ավտոմեքենա Օհանյանը չի հայտարարագրել, օգտագործում է 2013 թվականի արտադրության Toyota Magnish-ի ծառայողական ավտոմեքենա։ Տարիներ շարունակ պաշտպանության նախարարի պաշտոնը զբաղեցրած Օհանյանը ըստ հայտարարագրի չունի ներդրումներ, արժե թղթեր, թանկարժեք իրեր, փոխառություններ։ Նրա բանկային միջոցներն ընդամենը 1 դրամ են կազմում։ Օհանյանի կինը Ռուզաննա Խաչատրյանը հայտարարագրել է 2009 թվականի արտադրության Lexus Magnish-ի ավտոմեքենա, որը ձեռք է բերել նույն 2009 թվականին։ Բանկում նա ունի 982 դրամ, իսկ կանխիկ միջոցներ չունի։ Փոխարենն ունի 4 վարկ, երկուսի տվյալները պաշտպանված են և հայտնի չէ, թե ինչ վարկեր են, մյուս երկուսն արտարժույթով են։ Մնացորդը տարեվերջին կազմել է $11,222 և €13,088. Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Հայկ Կոնջորյանի տարեկան եկամուտը գոյացել է միայն ազգային ժողովից ստացած աշխատավարձից 7.9 միլիոն դրամ։ Նա հայտարարագրել է համատեղ սեփականության բնակարան Երևանի Նոր-Նորք վարչական շրջանում, որը գնել է 2018 թվականին։ 5 տարի առաջ նա գնել է 2012 թվականի արտադրության Hyundai Magnish-ի ավտոմեքենա, որը 3 միլիոն դրամով վաճառել է անցած տարի, և 9 միլիոն դրամ Ավետ Կոնջորյանից գնել է 2017 թվականի արտադրության Toyota Magnish-ի ավտոմեքենա։ Կոնջորյանի բանկային միջոցները տարեվերջին կազմել են 737 000 դրամ, կանխիկը 1.5 միլիոն դրամ։ Պատգամավորը նաև հայտարարագրել է էլեկտրոնային հաշիվներ և կրիպտոարժույթ, որը տարեսկզբի 508 դրամից տարեվերջին դարձել է 20 դրամ։ Կոնջորյանն ունի 1 վարկ, որի մնացորդը տարեվերջին կազմել է 916 000 դրամ։ Կոնջորյանի կինը Շուշան Ալեքսանյանը նույնպես օգտվում է էլեկտրոնային հաշիվներից, որտեղ ունի 58 000 դրամ։ Նրա բանկային միջոցները տարեվերջին կազմել են 1.1 միլիոն դրամ, կանխիկը 2.5 միլիոն դրամ։ Պատգամավորի կինը 9.5 միլիոն դրամ աշխատավարձ է ստացել Հայփոստ ընկերությունից, 2.2 միլիոն դրամ այլ եկամուտ ՊԵԿ-ից հիփոթեքի եկամտահարկի վերադարձն է։ Նրա վարկային մնացորդը կազմել է 18.9 միլիոն դրամ։